Անցի եթերում կրկին հրաշալի, հանդիսատես է հրաշալի հյուրեր։ Եվ այսօրվա մեր հյուրերն են։ Մեր հյուրն է շատ հայտնի եւ սիրված երգիչ Արսեն Սաֆարյանը։ Շնորհակալություն։ Խնդրեմ Արսեն, ինչպես ես։ Լավ, լավ։ Վերջում Կերևան։ Վերջում Կերևան, չէ, հաստատ լավ ես լինելու, եթե ինչ տրամադրությամբ եկաք, այդ տրամադրությունը բազմապատկած գնալու եք, դրա համար լավա որ վատ չլինի, որովհետև պատկածա վատը բազմապատկենք, ինչ լավ չի լում, էլի վերջում։ Ես գիտեմ, որ դու լավ տրամադրություն ես եկել, մեր շատ մոտ ընկերնես, երկար ժամանակ չենք տեսնվել, մանավանդ ոնց որ սենց բեմ։ Ես մտածեցի ինձ կմոռանաք, բայց աստրան այդպես հիշեցի։ Չէ, չէ, Արսեն ջան, դու հրազդանցի մաչո ես, մենք ոնց կերանք այդ ժամանակ։ Ինչպես են գործերը, դու ասա։ Շատ լավ։ Շատ լավ։ Երկարվեստում փոփոխություններ, ակտիվություն, նոր տարի է գալիս, տեսալովակ, համերգ։ Տեսալովակ։ Թռնում եմ երկրից իմ գործերն ել եղավ, բան ինչ կա։ Չէ, չէ, թռնել չկա։ Նոր երգ կա, նոր տեսալովակ կա, շուտով պրեմիերա կլինի։ Երևի թե հետո շարունակություն այդպես, հա։ Այսինքն նորմալ դու քո հունով որպես ամենակարևորը որ ստեղծագործական ընթացքի շարունակում։ Շարունակվում է։ Ամենակարևորը դա է։ Ծափարում ենք Արսեն Սաֆարյանին։ Շնորհակալ եմ։